Թուրքիայում լույս 16-ին իրականացված ռազմական հեղաշրջման փորձը շարունակում է մնալ համաշխարհային բոլոր լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում. A sector of the Turkish military has attempted chaos in Turkey. The Turkish We know that the Turkish military организацию о том говорят они, что попытка переворота в Турции предотвращена, об этом сообщает. И как известно, в Турции произошёл военный переворот. Итак, внимание всех мировых СМИ сейчас приковано к Турции. Там этой ночью совершена попытка госпереворота. Հուլիսի 15-ի գիշերը թուրքցին որակալները հայտարարել են, որ տապալել են երկրի իշխանություններին սահմանադրական կարգու կանոնը եւ մարդու իրավունքների հետ կապված իրավիճակը վերականգնելու համար։ Հիմնականում բախումներ են ընթացել երկրի մայրաքաղաք Անկարայում, ամենամեծ քաղաքում Ստամբուլում, ինչպես նաեւ Մարմարիս հանգստավայր քաղաքի այն հյուրանոցի մոտ, ուր հանգրվանել էր երկրի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը։ Ամենուր հնչել են կրակոցներ քաղաքի երկնքում, ռազմական օտանավեր եւ ուղաթիռներ են պտտվել։ Ուղաթիռներից մեկը կրակ է բացել Թուրքիայի ազգային հետախուզական կազմակերպության շենքի շրջանում անհայտ թիրախի ուղությամբ։ Փակվել էր Ստամբուլի Աթաթուրքի անվան միջազգային օտանավակայանը, աշխատանքը դատարեցրել էր պետական հեռուստատեսությունը։ Ողջ երկրով մեկ պարետային ժամ էր հայտարարվել։ Չնայած զինվորականները հայտարարում էին իշխանությունը վերցնելու մասին, երկրի փոխվարչապետը հանդես եկավ հայտարարությամբ, նշելով, որ իրենք շարունակում են մնալ իշխանության գլխին։ Կառավարությունը գտնվում է իշխանության ձեռքին, մենք վստահ ենք, որ կկարգավորենք այս հարցը։ Կոչ ենք անում այլ քաղաքացիական կուսակցություններին աջակցել կառավարությանը։ Ավելի ուշ հայտարարությամբ հանդես եկավ երկրի վարչապետ Բինալի Յիլդրեմը, հայտարարելով, որ տեղի ունեցել հեղաշրջման փորձ և որ Թուրքիայի օթային ողջ տարածքը առանց իրենց թույլտվությամբ փակվել է ինքնաթիռների համար։ Երկրի զինված ուժերի գլխավոր շտաբի պետից երկար ժամանակ որևէ տեղեկություն չի եղել այդ մասին, հայտարարել էին թե Բինալի Յիլդրեմը, թե Ռեջեփ Թայյիփ Էրդողանը։ Նրա պաշտոնակատար նշանակվեց Ումիթ Դունդարը, այժմ արդեն հայտնի դարձավ, որ զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Հուլուսի Ակարով պատանդեր վերցվել հեղաշրջման փորձի մեկնարկի ժամանակ հատուկ գործողության արդյունքում ազատ է արձակվել։ Չնայած դրան, միջազգային լրատվամիջոցները հայտարարեցին, որ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանն արդեն ապաստան է փնտրում։ Տեղեկություններ եղան անգամ այն մասին, որ Գերմանիան հրաժարվել է ապաստան տրամադրել Էրդողանին, պնդում եղավ, որ նա արդեն Լոնդոնի ճանապարհին է։ Էրդողանը, ով հանգստանում էր երկրի հարավարևմտյան ափին, հեղաշրջման փորձից հետո վերադարձել է Ստամբուլ։ Ժամեր անց Էրդողանը Ստամբուլի օտանավակայանում մամուլի ասուլիսով հանդես եկավ, նշելով, որ որևէ տեղ մեկնելու մտադրություն չունի և մնալու է երկրում ժողովրդի կողքին։ Այս քայլը դավաճանական քայլ էր հեղաշրջման փորձ և հայրենիքի այդ դավաճանության կինը ծանրել լինելու։ Նա հայտարարել է, որ F-16 տիպի կործանիչները Թուրքիան ձեռք է բերել թշնամիների դեմ օգտագործելու համար, սակայն հեղաշրջման փորձ ձեռնարկած զինվորականները կարծում են, որ կարող են դրանք օգտագործել այժմ։ Մենք այդ կործանիչները գնել ենք երկիրը թշնամիներից պաշտպանելու համար, սակայն այս պահին օտանավակայանում դրանք խոչընդոտում են ուղևորների վայրեջքին ու թրիչքին, սպառնում են նախագահին։ Գիշերվա ընթացքում բախումները Թուրքիայում շարունակվում էին ինչպես օտում, այնպես էլ ցամաքում, երկրի տարբեր վայրերում պայթյունների ձայներ էին լսվում։ Ստամբուլի երկու մասերը միմյանց միացնող կամուրջի վրա զինվորականները տանկեր ու տեխնիկա էին կուտակել։ Թուրքիայի զինվորականների ձեռնարկած հեղաշրջման փորձը տապալվել է այն բանից հետո, երբ հազարավոր մարդիկ արձագանքել են նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի կոչին դուրս կալ փողոց իրեն աջակցելու համար։ Ռոյթերսը նաև հայտնում է, որ Թուրքիայի նախագահի աջակիցները հարձակվել են հեղաշրջման փորձին մասնակցած մի խումբ զինվորների վրա, ովքեր հանձնվել են Ստամբուլի կամրջի վրա, մինչև ոստիկանությունը կմիջամտեր նրանց ազատելու համար։ Ավելի ուշ հայտնի դարձավ զոհերի ու ձերբակալվածների թիվը, Թուրքիայի զինված ուժերի գլխավոր շտաբի ղեկավարի ժամանակավոր պաշտոնակատար Ումիթ Դունդարը հայտնեց, որ Թուրքիայում հեղաշրջման փորձի հետևանքով սպանվել է մոտ 200 մարդ։ Ավելի ուշ Թուրքիայի վարչապետ Բինալի Յիլդրեմը զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Հուլուսի Ակարի հետ համատեղ հայտարարությամբ հանդես եկավ ու ցավակցեց զոհերի ընտանիքներին ողջունելով հեղաշրջման փորձը կանխելու համար փողոցներ դուրս եկած քաղաքացիներին։ Յիլդրեմը հայտարարել է, թե Թուրքիան շատ մեծ փորձանքից փրկվեց, ինչի համար գոհունակություն է հայտնել Աստծուն։ Հուլիսի 15-ը ժողովրդավարության տոն հրճակվեց մեր երկրում։ Երախտագիտությամբ ու գնահատանքի խոսքերով եմ հիշում ու ցավակցում հեղաշրջման փորձը կանխելու համար զոհված ոստիկանների, անվտանգության ուժերի աշխատակիցների ու քաղաքացիական անձանց ընտանիքներին։ Հեղաշրջման փորձի բոլոր կազմակերպիչները հայտնի են։ ԶԼՄ-ների պնդմամբ Էրդողանի ռեժիմի հաջող տապալումը կլիներ միջին արևելքում ամենամեծ փոփոխություններից մեկը։ Տապալված հեղաշրջման փորձն ինքնին կարող է ապակայունացնել երկիրը։ Հայկանուշ Հայրապետյան, Օրագից։